ԱԱԾ-ն անօրինական միգրացիայով զբաղվող հանցավոր խումբ է բացահայտել։ Ըստ հաղորդակցության, $20,000 դիմաց խումբը պատրաստել է 5 մարդու ծննդյան ու մահվան կեղծ վկայականներ, որոնք այլ փաստաթղթերի հետ ներկայացվել են Հայաստանում եվրոպական երկրներից մեկի դեսպանատուն և հետո որոշ մարդիկ ստացել են Շենգեն գոտու վիզաներ։ Հանրային քրեական հետապնդում է հարուցվել 6 մարդու նկատմամբ, որոնցից 5-ի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է երկրից բացակայելու արգելքը, իսկ մեկը կալանավորվել է 2 ամսով։ ԱԱԾ-ն ենթադրում է, որ հանցավոր խումբը բացահայտված 5 անձանցից կազմակերպել է նաև բազմաթիվ ուրիշ քաղաքացիների անօրինական միգրացիան դեպի Եվրոպա և Միացյալ Նահանգներ։